Պարոն նախագահ, հարգելի քաղաքացիներ, սիրելի հանրապետականներ։ Անկեղծ չեմ լինի, եթե չասեմ, որ վերջին 3 ամիսներին կուսակցությունում ակտիվ քննարկումներ էր ընթանում ինչպես առաջիկա ընտրական գործընթացների, այնպես էլ հանրապետականի առաջիկա տարիների անելիքների մասին։ Դրա խորքային վերլուծության և բուռն քննարկումների հիմքում նաև ՀՀԿ նախորդ համագումարի դրված սկզբունքներն ու նպատակներն էին և դրա պրոյեկտումը վերջին 5 տարիների քաղաքական իրողություններին։ Սկսեմ ընտրությունների վերաբերյալ ՀՀԿ-ի արդեն հրապարակված դիրքորոշումից։ Մենք մեկ անգամ չէ, որ հայտարարել ենք, որ հանրապետականի հիմնական նպատակը երկրում իշխանափոխության իրականացնումն է, և մեր գործունեությունը թե խորհրդարանում, թե փողոցում, թե այլուր ելնում է այդ ուղենիշներից։ Այս ողջ ընթացքում մենք գործում էինք այն տրամաբանությունից, որ մեր առաջնային նպատակը ոչ թե զուտ խորհրդարանում լինելն է, այս կամ այն չափով մանդատ ստանալը, այլ երկրում իշխանափոխություն իրականացնելը, ինչը հնարավոր էր միայն հավաքական ընդդիմության, այս սկզբունքների շրջանակներում գործելու և մեկ ընդհանուր թիրախի ուղղությամբ աշխատելու հետևողականությունից։ Նաև սրանով էր պայմանավորված նախորդ տարի մեկնարկած վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացին ՀՀԿ-ի գործուն մասնակցությունը։ Ավելին, կհիշեք, որ առաջին փուլում մենք նույնիսկ զերծ մնացինք վարչապետի թեկնածու ներկայացնելուց, բայց ոչ թե այն պատճառով, որ ՀՀԿ կադրային բանկը դա թույլ չէր տալիս, այլ որ առավելագույնն էինք անում, որպեսզի դաշտում հստակ դառնար, որ մեր խնդիրը ոչ թե հավակնություններն են կամ պաշտոնի կռիվը, այլ պրոցեսի հաջող ընթացքը։ Որոշ ժամանակ հետո, երբ պարզ դարձավ, որ հիմնական ընդդիմադիր ուժերը առանձնապես հակված չեն այս ճանապարհով շարժվելուն, առավել ևս վարչապետ թեկնածու առաջադրելուն, ՀՀԿ-ն որպես պատասխանատու ուժ ներկայացրեց իր թեկնածուին՝ քաղաքական դաշտում նոր օրակարգ և նոր խաղի կանոններ սահմանելով։ Մեկ ամիս առաջ Հանրապետականի առաջնորդն անդրադառնալով ընտրություններին ՀՀԿ-ի հնարավոր մասնակցությանը, նշեց, որ մեր քննարկումների հիմքում հետևյալ հարցադրումն է. պայքարել մի քանի մանդատի համար, թե ստեղծել շատ ավելի բարենպաստ պայմաններ՝ նվազագույնի հասցնելու ներընդդիմադիր պայքարը, դրանով իսկ փորձելով հաջողության հնարավորություն ստեղծել այն ուժերի համար, ովքեր հավակնում են հաղթել։ Այս մոտեցումը արտաքուստ ինքնազոհողության, իսկ քաղաքական առումով նեղ թիմայինը ստորադասելու և հավաքական գործին մեծ սատարում բերելու որոշում է, որը մեր կարծիքով բխում է ընդդիմադիր ուժերի համախմբված պայքարի և իշխանափոխության գործընթացին առավելագույնս աջակցելու հրամայականից։ Հարգելի հանրապետականներ, այս 5 տարիներին միասին մեծ ջանք ու աշխատանք ենք իրականացրել։ Ձեր սրտացավությունը, նվիրվածությունը մեր ընդհանուր գործին, գաղափարներին ու արժեքներին անհնար է ներկայացնել չափելի միավորով։ Խորհրդարանում, փողոցներում, ոստիկանական բաժանմունքներում, դատարաններում, բանտերում, վրանների տակ, ցրտին, անձրևին, ձյան կամ չափազանց շոգին Հանրապետականը եղել է այնտեղ, որտեղ եղել է պայքար ու իր բաժին կռիվը տվել է մեր պետականության և մեր սերունդների վաղվա օրվա համար։ Ընտրությունների վերաբերյալ մեր որոշումը ոչ թե դադար վերցնելու, պայքարի տեմպը թուլացնելու, այլ առկա բարդ իրողություններին համարժեք արագ վերափոխումների գնալու և մեր պայքարը առավել արդյունավետ հուն մտցնելու համար է։ Այսօրվա իրողությունները, մեզ պարտադրված մարտահրավերներն ու պայքարի արդի մեթոդները մեզ ստիպում են գնալու որոշակի վերափոխումների ճանապարհով, հիմքում ունենալով ՀՀԿ ծրագրի հիմնադրույթները և կուսակցության գործունեության հիմքում դրված հայ ազգային գաղափարախոսությունը։ Կուսակցության շրջանային կազմակերպությունների, կուսակցական ստորաբաժանումների կառուցվածքն ու գործունեությունը պետք է ուղղված լինի ՀՀԿ-ի բովանդակային առաջընթացին, մոբիլությանն ու արդյունավետության աճին։ Յուրաքանչյուր կուսակցական իր գործունեությունն իրականացնելիս իր թիկունքում մշտապես պետք է զգա Հանրապետականի մեծ ընտանիքի շունչն ու սատարումը։ Ավարտելով խոսքս, ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր մեծ թիմին, Հանրապետականին, յուրաքանչյուրիդ, ամենադժվար ու պատասխանատու պահերին մարդկային բարձր արժանիքներ ցուցաբերելու և գաղափարական մարտիկի առաքելությունը բարձր պահելու համար։ Շնորհակալություն։